Ընկերներ եւ անդրադառնամ հարցին։ Այո, հանրությունը տեղեկացավ Սահմանադրական դատարանի կողմից աշխատակարգային որոշմանը, որով ներկայացվեց դիմում խորհրդատվական կարծիք ստանալու համար Եվրոպական դատարան եւ Վենետիկի հանձնաժողով։ Սա հայաստանյան իրավակիրառական պրակտիկայի միգուցե նորարություն է, բայց միջազգային փորձի տեսանկյունից առհասարակ ոչ։ Եվրոպական դատարանի մասով իհարկե սա նոր գործիք է, բայց արդեն իսկ կա որոշում Ֆրանսիայի դիմումի հիման վրա, որը վերաբերում էր, եթե չեմ սխալվում, փոխնակ մայրերի ինստիտուտին, եւ այդ գործիքը արդեն իսկ իրացվում է։ Հետևաբար Հայաստանի Հանրապետությունը եւս լիիրավ կարող էր օգտվել այդ գործիքից եւ դրանից կարող էր օգտվել թե Սահմանադրական դատարանը, թե Վճռաբեր դատարանը, ինչ վերաբերում է Վենետիկի հանձնաժողով։ Ես ինչի համար եմ ուզում հատկապես այս հանգամանքը նշել, քանի որ նաեւ հենց իմ կողմից հարգված իրավաբաններ, մասնագետներ ներկայացրեցին կարծիք, թե չափազանց արտառոց երևույթ է, որ Վենետիկի հանձնաժողովին ներկայացվում է նման դիմում խորհրդատվական կարծիք ստանալու համար։ Նախ, այստեղ որևէ արտառոց երևույթ չկա։ Հենց միայն եթե ուսումնասիրվի պրակտիկան Վենետիկի հանձնաժողովի, միգուցե հարյուրավոր նույնիսկ դիմումներ ներկայացվել են, ես մենակ մի քանիսը նշեմ. Մոլդովայի Սահմանադրական դատարանը, Լեհաստանի Սահմանադրական դատարանը, Վրաստանի Սահմանադրական դատարանը վերջին 3 տարիների ընթացքում նման իրավիճակներում ներկայացրել են դիմումներ Վենետիկի հանձնաժողովին, եւ սա որևէ կերպ չի նշանակում, որ այդ բարձր դատարանները չունեին կարողությունը կամ ունակությունը այդ որոշումները կայացնելու առանց այդ խորհրդատվական կարծիքների։ Սա պարզապես Եվրոպայի խորհրդի անդամ երկրների համար հավելյալ մի արդյունավետ գործիք է, որը եւ իրացվում է։ Շատ հետաքրքիր էր նաեւ հենց Մոլդովայի օրինակը, որը 2018 թվականին հենց քրեական կորենց գրքի հոդվածի վերաբերյալ ներկայացրել էր դիմում խորհրդատվական կարծիք ստանալու համար Վենետիկի հանձնաժողովից։ Սա հետևաբար այստեղ որևէ արտառոց երևույթ չկա, եւ առնվազն ինձ համար չափազանց տարակուսելի եւ անհասկանալի է քննադատությունը կամ դիսկուրսը, որը ձևավորվում է այս գործընթացի վերաբերյալ, որ Սահմանադրական դատարանը նման դիմում ներկայացրել է։ Մեկ այլ կարծիք էլ նկատեցի, որը վերաբերում է նրան, թե Սահմանադրական դատարանը ինչով է պայմանավորված, որ չէր ստացել դեռևս ազգային ժողովի բացատրությունները եւ արդեն նման դիմումներ ներկայացրել, բայց ինչն է դրանց գործընթացների հակասություն, որևէ հակասություն արդյոք չկա։ Սա մեկ, եւ երկրորդ, իսկ որտեղ էր ամրագրված, որ Սահմանադրական դատարանը պետք է սպասեր ազգային ժողովի կողմից բացատրությունների տրամադրմանը, նոր դրանից հետո դիմեր Վենետիկի հանձնաժողով կամ Եվրոպական դատարան։ Բնականաբար նման գործընթաց գոյություն չունի այդպիսի սահմանափակում։ Եվ իհարկե վերջին հարցադրումն էլ, որը այս գործընթացի վերաբերյալ շարվում է, վերաբերում է նրան, որ հայտնի բոլորի կողմից իհարկե արդեն հանդիպումն է ընդհանուր առմամբ, վերակնիչ քրեական դատարանը, երբ որ բեկանել էր առաջին ազգանի որոշումը եւ դիմումը Ստեյության Սահմանադրական դատարանին, ինչպես Սահմանադրական դատարանը այն վարույթ ընդունեց։ Ես նախ որոշակի ռետորական հարցադրման արձանգանք եմ այս իրավիճակին, իսկ որտեղ է գրած, որ վերակնիչ քրեական դատարանի բեկանումը որևէ ազդեցություն պետք է ունենա Սահմանադրական դատարանի վրա։ Պարզ մի ճշմարտություն կա, արգելի գործընկերներ։ Սահմանադրական դատարանը կաշկանդված է մեկ իրավական ակտով։ Դա Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական օրենք։ Եվ միաժամանակ, ինչպես ցանկացած անձ կամ պետական մարմին, սահմանափակված է Սահմանադրությամբ։ Սահմանադրական դատարանի մասին օրենքով որևէ տեղ չի նշվել եւ չի էլ կարող նշվել, որ իրեն դիմումները դատարանների կողմից պետք է Սահմանադրական դատարանը դիտարկի արդյոք բեկանվել են, թե վճռաբեկության կարգով քննության առարկա են դարձել։ Եթե նման կարգավորում լիներ, ապա մեկ դիմող սուբյեկտ է լինելու Սահմանադրական դատարան դատարանների կողմից, դա վճռաբեկ դատարաններն են։ Եվ միաժամանակ այն բոլոր քննադատողներին, ովքեր նման թեզն են փորձում զարգացնել, տեղեկացնեմ նաև, իսկ եթե վճռաբեկ դատարանը ենթադրենք վարույթ ընդունի այս իրավիճակում այս խնդիրը եւ գտնի, որ առաջին ազգանը ճիշտ է, այդ ժամանակ ինչ ենք ասել։ Այդ ժամանակ ինչ պետք է արձանագրենք, որ Սահմանադրական դատարանը պետք է նորից սկսի դիտարկել ամիսներ անց այդ դիմումը։ Ոչ, հենց նման իրավական քաոսը կանխելու համար Սահմանադրական դատարանը որևէ երբ կաշկանդված չէ, ոչ վերակնիչ ազգանով, ոչ վճռաբեկ ազգանով, երբ խոսքը գնում է Սահմանադրական դատարան դիմելու մասին։ Եվ մեկ այլ հանգամանք էլ, իհարկե, բոլոր այդ քննադատությունը բարձրաձայնողներ։ Խոսքը չի վերաբերում միայն առաջին ազգանի դատարանի դիմումի մասին, խոսքը վերաբերում է նաև հենց փաստաբանական թիմի կողմից ներկայացված դիմումի, որը ևս վարույթ էր ընդունվել եւ վերաբերում էր 300.1 հոդվածին։
այդ երկու գործերով է որ բարույթը փաստացի համանդրական դատարանում կասեցվել է մինչև խորհրդատվական կարծիքները ստանան։ Հետևաբար այդ սելեկտիվ մեկնաբանությունները երբ ներկայացվում են ամբողջությամբ չեն արտացոլում իրականությունը։ Եվ այս ամբողջի համակցությունը ես ուզում եմ հստակ արձանալ, որ երբ հուլիսի 8-ին աշխատակարգային որոշման դատարանի դիմումը ընդունվեց վարույթ, այստեղ է այն հիմնական էական տարբերությունը։ Անձը կալանավորված այլևս չի կարող լինել մեկ բաց պատճառով։ Կարծում եմ արդեն նաև մեր գործընկերները քրեա դատավարական ինստիտուտները բավականաչափ լավ տիրապետում են։ Կալանավորումը կիրառելու համար պետք է լինի հիմնավոր կասկած և կալանավորման պայմանները։ Եթե հիմնավոր կասկածը առկա չէ, այլևս չես էլ անդրադառնում պայմաններին։ Այս պարագայում հիմնավոր կասկածի առանցքը, մեղը հանդիսանում է քրեական օրենսգրքի հոդվածը։ Այն հոդվածը, որը համանդրականության խնդիր, այն, որ համանդրական դատարանը բարույթ է ընդունել դատարանի դիմումը, իսկ դիմումի բովանդակությանը դուք դատալեքսի միջոցով կարող եք ծանոթանալ։ Բովանդակություն, որը վկայում է նրա մասին, որ 301-րդ հոդվածը խնդիր ունի։ Այս պարագայում կալանավորումը առհասարակ չի կարող կիրառվել։ Ամեն օրը այս պահից ի վեր, երբ կալանավորումը շարունակում է լինել որպես խափանման միջոց, այն հանդիսանում է իրավունքի խախտում։ Եվ սա ոչ թե այսպես մեկնաբանությունն է, այլ սա եվրոպական դատարանի նախադեպից բխող, մեր վճռաբեկ դատարանի նախադեպից բխող և ամենակարևորը իրավունքի գերակայությունից բխող, որը սահմանադրական կարգի հիմունք է, երրորդ հոդվածն է սահմանադրության։ Այս իրավիճակում մենք ոչ թե խոսում ենք քրեական գործի կամ քրեական հետապնդման դադարեցման մասին, այլ խոսքը գնում է խափանման միջոցի մասին։ Պատկերացրեք, եթե ի վերջո եվրոպական դատարանից լինում է խորհրդատվական կարծիք առ այն, որ նշված նորմով առհասարակ քրեական հետապնդում չի կարող իրականացվել, քանի որ այն այդ աստիճան անորոշ է և անկանխատես է։ Ինչ ենք պատասխանելու այդ ժամանակ այս տևական կալանավորման վերաբերյալ։ Հետևաբար իրավիճակը այս փուլում պարզապես շատ հստակ է, որ պետք է անհապատմիս գումար, որը ևս կարծում եմ բոլորս նկատել եք, ինչ հետաքրքիր նորարար բարդություններ են առաջանում նաև հենց վարույթը ընդունած դատավորի նկատմամբ, որը ի դեպ կարծում եմ տարածաշրջանում նաև աննախադեպ։ Եվ այստեղ էլ բազմաթիվ հարցեր կան, եթե դրա վերաբերյալ հարց կլինի, ես սիրով կանդրադառնամ։ Բայց այս պարագայում դատավորը պարտավոր է նիստ գումար, անկախ ցանկացած հանգամանքից, սա իրավունքի գերակայության սկզբունքից է ի վերջո բխում։ Հավատացած եք, եթե մենք լինեինք եվրոպական մի երկրում, գիշերը հենց նիստը գումարվի, երբ որոշումը հրապարակվեց, որ հաստացի դատարանի դիմումը բարույթ է ընդունվել, իսկ դա նշանակում է հիմնավոր կասկածի դադարեցում, իսկ հիմնավոր կասկածի դադարեցումը նշանակում է անապաղ ազատ արձակել։ Հետևաբար այստեղ պարզապես ես չեմ կարողանում մեկնաբանել, իհարկե, ինչով է պայմանավորված, որ այսքան գործընթացը ձգձգվում է, սա իհարկե տարաբնույթ օբյեկտիվ և սուբյեկտիվ մեկնաբանությունների հստակ առարկա կարող է հանդիսանալ, բայց ես ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, նշվածը իրավունքի խախտում, անհապաղ պետք է նիստ գումարվի և կալանավորման հարցը վերանայի։ Ես կարծում եմ